Ինչու Ալիևի համար լուրջ չէ խաղաղության այսպես կոչված այդ փաստաթուղթը։ Դա էլ իր պատճառներն ունի, գիտեք, որովհետև եւ այս առումով Ալիևը շատ նրբանկատ է եւ շատ դիվանագիտորեն մոտենում է խնդիրներին, շատ լուրջ է վերաբերվում փաստաթղթերին, հա, որոնք իրենց պետության հիմնադրման հիմքում են դրված։ Ուրեմն Ադրբեջանի Հանրապետությունը անկախանալուց հետո եւ անկախանալով, հղում տալով նաեւ մուսաֆատական Ադրբեջանի իրավահաջորդը լինելուն եւ նաեւ իրենց պաշտոնական փաստաթղթերում իրենք խորհրդային միության այդ 70 տարիները համարում են օկուպացիոն ժամանակաշրջան, ասում են խորհրդային Ռուսաստանի կայսրությունը օկուպացրել է մեզ։ Դա ինքնիշխանություն չի եղել, դա պետություն չի եղել, քվազի կեղծ պետություն է եղել, եւ մենք չենք ընդունում խորհրդային միության տարիները որպես ադրբեջանական պետականության տարիներ։